Նիկոլ Փաշինյանի պնդմամբ Բրյուսելում Եռակողմ հանդիպման հիմնական թեմաներից մեկը եղել է գերիների վերադարձը, ըստ նրա, մինչև այս պահը հաստատված 39 գերի կա Ադրբեջանում, որոնցից մեկը վերջերս է մոլորվել ու գերվել։ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանն անընդհատ փորձում է լրացուցիչ պայմանների հետ կապել գերիների վերադարձը, բայց Հայաստանը համաձայն չէ այդ դիրքորոշման հետ։ Մեր դիրքորոշումը եղել է եւ շարունակում է մնալ այն, որ հումանիտար հարցերը քաղաքական հարցերին պետք չի կապել, դրանք առանձին հարց են։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ Եռակողմ հանդիպումից հետո Շարլ Միշելի հայտարարությանը եւ պնդեց, որ Հայաստանի եւ Հայաստանի միջև հաղորդակցություն ասելով Եվրոպաշտոնյան նկատի ունի երասխից Մեղրի երկաթուղու եւ ավտոմոբիլային ճանապարհը, ոչ թե այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Իհարկե ավտոմոբիլային ճանապարհ մենք ունենք Հայաստանի տարածքով Մեղրից դեպի Հայաստանի բոլոր հատվածներ, բայց երկաթուղային ճանապարհը միայն դրա մասին է։ Արադ Միրզոյանը հայտարարեց, որ տնտեսական ենթակառուցվածքները բացելու հարցում պատկերացումները համընկնում են Ադրբեջանի հետ։ Նրա պնդմամբ բոլոր բացվելիք ճանապարհները պետք է լինեն այն երկրների սուվերենության ներքո, որոնցով անցնում են։ Կարծես թե կա համընդհանուր ընկալում, որ այդպես չի լինելու, բացվելու են տնտեսական ուղիները, բայց այն մեխանիզմներով եւ այն պարամետրերով, որոնք որ մեզ համար ընդունելի են։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Բրյուսելում անկլավների թեման չի քննարկվել, սակայն Ադրբեջանն այդ հարցը ամենատարբեր ձևաչափերով բարձրացնում է։ Նրա պնդմամբ իրենք չունեն իրավական որևէ փաստաթուղթ, որ Հայաստանում ադրբեջանական անկլավներ կան։ Մենք ասել ենք, որ մինչև այս պահը մենք մեր ուսումնասիրություններով մենք չենք արձանագրել, որ դե յուրե Հայաստանի Հանրապետության տարածքում գոյություն ունեն ադրբեջանական անկլավներ։ Հակառակը մենք արձանագրել ենք, որ Արծվաշենը դե յուրե Հայաստանի Հանրապետության տարածք է։ Արադ Միրզոյանի պնդմամբ ԵԱԿ Մինսկի խմբում տարաձայնություններ կան, բայց իրենք շարունակում են Լեռնային Ղարաբաղի խնդրի բանակցությունները տեսնել այդ հարթակում։ Նա հայտարարեց, որ Հայաստանը չի կարող բանակցային գործընթացում վակում թույլ տալ եւ իրենք մասնակցում են Եվրամիության նախաձեռնություններին։ Անշուշտ մենք ողջունում ենք նաեւ Եվրամիության ջանքերը եւ մասնակցում ենք այդ ջանքերին եւ այդ ջանքերը արդեն նաեւ շոշափելի արդյունքներ են տալիս։ Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ նաեւ ընդդիմության բողոքի ակցիաներին եւ հայտարարեց, որ իրավիճակն այլևս քաղաքական չէ, այլ լոգիստիկ։ Փաշինյանը ընդդիմության ակցիաները համապատասխան ծիծեռնակաբերդի խճուղու ճանապարհի փլուզման հետ։ Իր նշանակությամբ հանրային կամ թեկուզ քաղաքական նշանակությամբ մի փոքր զիջում է ծիծեռնակաբերդի խճուղու փլուզմանը եւ այստեղ սիներգիա է առաջանում եւ մենք տեսնում ենք խցանման ավելի բարձր աստիճան։ Կառավարության այդ հարցով պատասխանն անցավ առանց ընդդիմադիր խմբակցությունների падգամավորների խորհրդարանական ընդդիմությունն արդեն ավելի քան 1 ամիս չի մասնակցում ազգային ժողովի աշխատանքներին եւ աննազանդության ակցիաներով ու հանրահավաքներով պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Զորափարյան, ժամը լրատվական։